Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հանրությանը հայտնի հոգեբան Կարինե Նարչադյանին։ Բարև ձեզ, տիկին Նարչադյան, շնորհակալ ենք մեր հրավերեցու մերժելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Տիկին Նարչադյան, այսօր ըստ էության սկսվել է ուսումնական գործընթացը, արդեն մեկնարկել է, մեր երեխաները արդեն դպրոց են գնում, իհարկե մի փոքր արտակարգ պայմաններում, այնուամենայնիվ կուզենամ հենց խոսենք, այսպես ասած, արտակարգ սեպտեմբերի 1-ի մասին, այսօր ըստ էության սեպտեմբերի 1 է, հա, ստացվում է 14-ն է, բայց ամեն դեպքում փոփոխությունների հետ կապված, հա։ Տիկին Նարչադյան, երեխաները գնում են դպրոց արդեն նախարարության հատուկ ուղեցույցով, որի մեջ մտնում է, որ երեխաները չպետք է մոտենան գրատախտակին, դասամիջոցներին չպետք է դուրս գան դասասենյակից, հա, եւ այլ որոշակի արգելքներ ըստ էության կան, կանխարգելիչ միջոցառումների անվան տակ, հա։ Այս արգելքները չակերտավոր, ինչ հոգեբանական դժվարություններ կարող են առաջացնել երեխաների մոտ, ինչու ոչ նաև ուսուցիչների մոտ, երկուստեք ինչ դժվարություններ պետք է հաղթարեն այսօր մեր բալիկները դպրոցում։ Ես ուզում եմ սկսել շնորհավորանքով, ես շնորհավորում եմ երեխաներին, ուսուցիչներին, ընդհանրապես կրթության ոլորտի աշխատողներին, վերջապես, ուրեմն ուսումնական այս գործընթացը սկսելու համար, եւ գիտեք, մենք ապրում ենք բարդ ժամանակներում, եւ որ կողմ շրջվում ես, ամեն ինչ ավելի բարդացված է, բարդ է, եւ ցավոք սրտի նաեւ մի տեսակ բնական վիճակից ենք հեռացել։ Հիմա այն հարցը, որ դուք տալիս եք երեխաների հետ կապված, հեռու է բնական լինելուց վիճակը, տեսեք, կանխարգելիչ միջոցառումներ, դիմակ, գրատախտակի ինչը մոտենալ, հեռավորություն պահպանել, այստեղ նաև ուսուցիչների խնդիրն է շատ բարդ։ Գիտեք, ուսուցիչները այսպես ունեին մշակված մեթոդներ աշխատանքի, գիտեին երբ ինչ են անելու, չէ, այսպես պարզ էր իրենց համար, իրենց անելիքը, եւ կարող էին ինչ-որ նոր տարրեր մտցնել, ստեղծագործական մոտեցումներ, բայց ամեն ինչ պարզ էր։ Հիմա ուսուցիչները մտնում են մի տիրույթ, մի ժամանակաշրջան, որ բացարձակապես նոր իրավիճակ է, նոր իրադրություն է, հենց թեկուզ իրենց դասարանի, հա, դասասենյակի երեխաների, ուրեմն, հետ կապված բոլոր այդ պահանջների առումով, եւ նոր մոտեցումներ պետք է իրենք ունենան, պետք է հասկանան ինչ անեն, ինչպես աշխատեն, որ գոնե կարողանան այդ կարճ ժամանակը, որը հատկացված է կրթության գործին, երեխայի, ուրեմն, արդյունավետ կերպով օգտագործեն երեխաների հետ կապված։ Գիտեք ինչ, արդեն իսկ դիմակի առկայությունը շատ բան է փոխում մարդկային ընկալումներում։ Մենք բոլորս շատ լավ այսօր զգում ենք ինքներս մեր վրա, մի բան է, երբ դու դիմակով ես, քո ընկալումները, նույնիսկ քո դրամադրությունը, դիմացինին ընկալելու, հասկանալու քո հնարավորությունը, էլ չեմ ասում զուտ ֆիզիոլոգիական, շնչառական, շնչառության հետ կապված բաներ, մեր զգայական ամբողջ ոլորտը այսպես մի տեսակ սահմանափակումների մեջ է, հա, բլոկադայի մեջ է, կարծեք, շրջափակման մեջ է, եւ սա չի կարող չազդել մեր մտածական պրոցեսներին, աշխարհ անկալելու պրոցեսներին։ Հիմա դուք տեսեք, երեխան գնացել է դպրոց, կարոտել է իր ընկերներին, կարոտել է իր ուսուցիչներին, բայց բոլորը մի տեսակ իր աչքի առաջ իրենց պատկերով լիարժեք չեն, փակ են մի տեսակ։ Տեսեք, երբ մենք ուրեմն ընկալում ենք դիմացինին, այդ սոցիալական ընկալումների օրինաչափություններ կան շատ հետաքրքիր, մենք ընկալում ենք մարդուն նրա ուրեմն դիմախաղի միջոցով, մենք կարողանում ենք իրեն վերագրել, թե ինչ տրամադրություն ունի, չէ, ինչ է մտածում, մեր նկատմամբ ինչ դիրքորոշում ունի, այսինքն մենք մեր հաղորդակցման այդ պրոցեսում այսպես կարծեք չերևացող ձևով, ենթագիտակցական մակարդակով, որսում ես դիմացինի կերպարը, դիմացինի հուզական վիճակները, եւ հուզական վիճակները դիմացինի ընկալելու համար ինչ եք կարծում մեր դեմքի հատկապես որ հատվածներն են ամենազգայուն։ Երևի մենք հասկանում ենք, որ աչքերը, չէ՞, դիմացինի աչքերին երբ նայում ենք, բավականին արդեն ինֆորմացիա ունենք ամեն ինչի մասին, իսկ աչքերից հետո ամենաինֆորմատիվ մասը բերանը, եւ այդ բերանը փակ է, այսինքն դիմացինից ինֆորմացիա ստանալու ճանապարհները շատ սահմանափակ են, եւ դրա համար մենք չենք կարող լիարժեք զգալ
դիմացինի հոգեվիճակը, դիմացինի տրամադրությունը, դիմացինի տրամադրվածությունը մեր նկատմամբ, օրինակ ասենք ուսուցիչը կարող է թեթևակի նկատողություն անել երեխային, հա, ինչ-որ ձևով սահմանափակել, երեխան կարող է դա անկալել որպես շատ ծանր, այսպես նկատողություն, որի համար կարող է կծկվել, կարող է տագնապել եւ այլն։ Այսինքն սրանք երկրորդական բաներ չեն, գիտեք, իրար ընկալելու համար, իրար փոխադարձաբար որպես անձ, որպես ուրեմն մտքի տրամադրության կրող ընկալելու համար այդ դիմակը շատ բան է փակում։ Բացի դրանից եկեք չմոռանանք զուտ այն ասպեկտը, որ ուրեմն մարդը շնչում է իր արտաշնչած օդը, չէ՞, այդ աշխատու գազը նորից։ Դա օրգանիզմի համար շատ վատ է, եւ ես մի բան եմ ուզում ասել դիմակների հետ կապված։ Տեսեք, մեր զգայարանները աշխատում են այսպես կոմպլեքսային ձևով, իրար վրա ներազդում են։ Եթե մեկ ինչ-որ մի զգայարանը վատ է աշխատում, մյուս զգայարանը, մի աշխատանքը, դրանից կարող է ուրեմն փոփոխություն կրել, կամ ուժեղանալ, կամ թուլանալ։ Հիմա, տեսեք, երբ փակված է մեր ուրեմն շնչառական օրգանը, բացի դրանից արդեն բերանն էլ է փակ, չէ, այստեղ ձայները լսելու, լսողության հետ էլ է կապվում, մարդ խոսում է եւ իր ձայնը մի տեսակ արհեստական է, դիմացինը լսում է, չի լսում, ամբողջը թնչերանգի է, ամբողջ գունագեղությունը դիմացինը չի լսում, ինքը կարծեք իր ասածից մի տեսակ դժգոհ է, ձայնը աղավաղված է, եւ ուրեմն չկա շնչառական, ուրեմն հոտառական զգայությունը, վատ է աշխատում, դա ազդում է մնացած բոլոր զգայարանների վրա, ըստ էության մեր ուղեղին գնացող ինֆորմացիան աղավաղվում է, պակասում է, եւ մարդը մի տեսակ ներքին խոճապ է ապրում։ Դրա համար երբ մենք ուզում ենք ինչ-որ, տեսեք, երեխան ուսումնական պրոցես է, ուզում է դասը պատասխանել, եթե ինքերպես լիարժեք ուզում է պատասխանել, երևի առաջին ցանկությունը, որ երեխան կունենա, հանել դիմակը, դնել մի կողմը, նորմալ խոսել։ Ինչպես մենք մեծերս։ Ինչպես մենք մեծերս, այո, երեխաների մոտ առավել եւս, որովհետեւ երեխաները իրենց տարիքային զարգացման բերումով շատ ավելի հոգեբանորեն գերզգայուն են, քան թե մենք իրենց ադապտիվ մեխանիզմ ները շատ ավելի այսպես փխրուն են, մենք այսպես կյանքը մեզ սովորեցրել է ավելի շատ հարմարվել։ Տիկին Արչադյան, կուզենայի խոսել նաև հեռավար դասընթացի մասին, առնիսներ շարունակ մեր դպրոցականները արդեն իսկ ոնց որ հունի մեջ էին մտել, հա, հեռավար դասընթաց իրականացնելու, այսօր կրկին գնում են սովորական ուսումնական պրոցեսին, պետք է կրկին ադապտացվեն սովորական ուսումնական պրոցեսին, հա, այդ ադապտացման շրջանը ինչպես հեշտ հաղթահարել, հեռավարից անցնել բնականոն նորմալ դասընթացին։ Տեսեք, արդեն մի ճգնաժամային անցում էր նորմալ պայմաններից անցնել հեռավարին, դրան ինչ որ չափով ադապտացվեցին ուրեմն եւ երեխաները եւ ուսուցիչները եւ նաեւ բարձրագույն ուսումնական հաստատություններում, բայց ես միանգամից ասեմ, հեռավար կրթությունը թեև իր յուրահատուկ ինչ որ բաներ կան, որ նույնիսկ կարելի է հետագայում, երբ կյանքը կարգավորվի, ինչ որ տարեր օգտագործել, բայց հեռավար կրթությունը շատ հեռու է լիարժեք կրթություն լինելուց։ Բայց մյուս կողմից, երբ նայում ես, ահա այսօրվա պայմաններում երեխաները ինչ արդեն նոր իրավիճակի մեջ են մտել, եւ իհարկե նորից հոգեկան ուժեր են պահանջվելու հարմարվելու այս վիճակին, ես այսպես եմ պատկերացնում, որ մենք մի հատ մեծ էքսպերիմենտի մեջ ենք, պետք է տեսնենք ինչ է ցույց տալիս կյանքը, ինչպես են կարողանում մարդիկ ուրեմն աշխատել երեխաները այդ կրթություն ստանալու պրոցեսը, ահա այս պայմաններով, գիտեք, չմոտենալ գրատախտակին, դասամիջոցին դուրս չգալ, սա շատ է այսպես կաշկանդում երեխաներին, կաշկանդում է շատ տեսակետներից, եւ տեսնենք, թե այս էքսպերիմենտը ինչ է ցույց տալիս, բաներ կան, գիտեք, այս ինչ-որ սահմանափակումներ կան, պիտի խելամիտ լինեն, դու պիտի ռեալ պատկերացնես, ինչպես է այդ ուսուցիչը կազմակերպելու, ինչպես է երեխային ուղեկցելու, ասենք դուրս, իսկ մյուս երեխաները պարշի, որ երբ ուսուցիչը դրսում է, արդեն այդ տարածությունն են կարող է չպահպանեն, երեխաներ են շատ բնական պահվածքն է իրենց համար, հատկապես տարական դասարանի երեխաները, հատկապես տարական փոքրիկների հետ կապված, մեծերն էլ իրենց յուրահատուկ խնդիրները կունենան, տեսնենք, թե ինչ է ստացվում, ճիշտ ասած առանձնապես լավատես չեմ, եւ բոլորն էլ ուրեմն այդպիսի կախազգացողություն ունեն, որ շատ հնարավոր է, որ նորից վերադառնանք ուրեմն հեռավարին իր բոլոր թերություններով հանդերձ։
Տիկին Նալչադյան, ես կուզենայի որպես հոգեբան ձեր խոսքը հղեիք ձեր խորհուրդը մեր ծնողներին, մասնավորապես առաջին, երկրորդ, երրորդ դասարանի աշակերտների ծնողներին, որովհետև նրանց մոտ ամենամեծ մտավախությունը, մտահոգությունը կա, որ օրինակ ինչպես երեխան պետք է չմոտենա գրատախտակին, դասամիջոց դուրս չգա, այդ դեպքում իրենք նոր են սովորում մասնիկները, նրանց պետք է մոտենան, յուրաքանչյուրին յուրահատուկ ինչ-որ մոտեցում ցուցաբերվի։ Այս պարագայում առաջին հերթին ըստեյության ծնողը պետք է նախապատրաստի բալիկներին, որպես տեսեք, այս արգելքները կա, հա, այս առումով ձեր խորհուրդը մեր ծնողներին։ Ես լրիվ համամիտ եմ, հասկանում եմ ծնողների վախերը, տագնապները, իսկապես հիմնավորված վախեր եւ տագնապներ են։ Գիտեք, այսպիսի տպավորություն է, որ հա այս շրջանում երեխաների կրթությունը շատ է կախված ծնողներից։ Ծնողների ուրեմն միջամտությունը այդ հարցում երևի առավել պետք է լինի, քան ընդհանրապես։ Միշտ ինչպես էր, մենք այսպես մեծ մասամբ վստահել ենք մեր երեխաներին, մեր ուսուցչությանը եւ չենք սխալվել։ Այո, շատ ծնողներ անգամ չգիտեին ոնց են երեխաները դաս սովորում, դպրոցում արդեն սովորած գալիս էին։ Այո, այսինքն մենք վստահել ենք դպրոցին երեխաներին եւ ըստ էության ճիշտ ենք արել, հիմա դպրոցը կաշկանդված է, իր գործիքները շատ քիչ են, անհասկանալի իրավիճակում է հայտնվել եւ այստեղ ծնողները հենց բուն կրթության գործին մի քիչ ավելի շատ մասնակցություն պիտի ունենան։ Իմ հորդորը ուրեմն դա է։ Իսկ ինչ վերաբերում է տագնապներին, ահա այդ սահմանափակումների, դիմակի եւ այլնի վերաբերյալ, տեսեք, սա դիլեմմա է, հա, այսինքն խնդիր, որը այսպես երկու ելք ունի, երկուսն էլ անհասկանալի են։ Այսպիսի վիճակները մարդկանց տագնապի մեջ են դնում։ Տեսեք, ծնողների մի մասը բողոքում է դիմակներից, ասում է, չեմ ուզում երեխաս դիմակ դնի, բայց հետո այդ նույն ծնողը մտածում է, ասում է, իսկ եթե վարակ լինի, իսկ եթե, ասենք, երեխաներից մեկի տանը կա հիվանդ եւ երեխան վարակակիր է եւ վարակը բերի, այսինքն տեսնում եք, մարդը չի կարողանում ճշգրիտ որոշում կայացնել, մեկ այս մտածում է, սա է ճիշտ, մեկ մյուսն է ճիշտ, հոգեբանական իմաստով սրանք ամենա այսպես ասեմ, ոչ բարենպաստ հոգեվիճակներն են, որովհետեւ եթե ուզում ես խաթարել մարդու ներքին անդորը, հոգեկան խաղաղությունը, դիր նրան երկիմաստ վիճակների մեջ։ Այսինքն, սա քաոսի մի տարր է մտցնում մարդկանց, ուրեմն, ներաշխարում, եւ որևէ ծնող չի կարող լիարժեք փաստարկ բերել, առանց դիմակի է ճիշտ, թե դիմակով է ճիշտ, երկուսն էլ վտանգներ են պարունակում, եւ որպեսի այդ ներքին տագնապը, ներքին այդ խռովքը հաղթահարվի ծնողների, գոնե ես կարծում եմ, պետք էր կամավոր ինչ-որ սկզբունք մտցնել, բայց մյուս կողմից մտածում ես կամավորն էլ, հասկանում եք, հարցերից հարցեր են առաջանում, բայց ներքին, ուրեմն, տագնապը, եթե մենք ուզում ենք մարդու հաղթահարվի, եթե ինքը այդպիսի երկիմաստ վիճակների մեջ է, ինքը պետք է ընտրություն կատարի, իր ձեռքին պետք է լինի ընտրություն կատարելու լծակը, իսկ եթե կամավոր է, ինքն է ընտրում իր երեխան, դիմակով գնա, թե առանց դիմակի գնա, թե եվ ես որքան հասկանում եմ, դպրոցը թույլ չի տա, որ երեխան առանց դիմակի գնա, բայց ընտրություն կարող է կատարել, ես որքան տեղյակ եմ, ինչ-որ դեպքերում ծնողները կարող են չտանել երեխաներին դպրոց, այդպիսի ուսուցիչները կարող են չմասնակցել դասաprocess-ին, այլ հեռավար կերպով, այսինքն այս կամավորության տարը մտցված է։ Այնուամենայնիվ, երբ մենք նայում ենք, այնքան հարցականներ կան նույն հարցի նկատմամբ, որն է ճիշտ, որը սխալ, եւ սա մտցնում է այսպես անորոշության, տագնապի, այն ընդհանուր մտնոլորտը, որ այսօր կա մեզանում, այստեղ էլ ահագնանում, եւ մանավանդ սրան նկատմամբ մենք շատ զգայուն ենք, որովհետեւ ընդհանրապես մենք պրտության նկատմամբ զգայուն ժողովուրդ ենք։ Այո, Տիկին Նալչադյան, ես նկատել եմ վերջին շրջանում այս գործընթացի մասին, երբ խոսում ենք ծնողների, աշակերտների, հա, խնդիրների մասին, ինչպես հաղթահարել, բայց ուսուցիչներից շատերը դիմում են, ասում են, ինչի ուսուցիչների մասին չեք խոսում, որովհետև ուսուցիչների վրա է ամենածանր բեռը ստեյության դրված, հա,
Այ ինչպես հաղթարեն ուսուցիչները այս դժվար process-ին, ինչպես ադապտացվեն այս արտակարգ ուսումնական process-ին։ Ես հենց հիշատակեցի ամենասկզբից, որ ուսուցիչների գործը շատ բարդ է դառնում։ Գիտեք, իրենք պետք է ինչ-որ անընդհատ ստեղծագործեն այս պայմաններում։ Անընդհատ պիտի հասկանա տվյալ ոչ սովորական իրավիճակում ինքը ինչ ոչ սովորական մոտեցում, հա, այսպես մտածի, գտնի, ստեղծագործի, շատ բարդ է դառնում ուսուցչի վիճակը, ասենք դուք ճիշտ եք ասում, երեխան ասենք գրում է, ինչ որ մի բան այն չէ, ինչի անում, ուսուցիչը պիտի մոտենա, ցույց տա, պիտի ինչ որ կոնտակտ լինի, չէ, այսինքն խախտում է սամանը, ինչ անի, ինչ որ հեռավորությունից ինչ որ մի բան ասի, այսինքն այստեղ ուսուցիչը պիտի ինչ որ, չգիտեմ, ինչ ելքեր գտնի, հա, երեխայի հետ կոնտակտի մեջ մտնելու, իսկ այսպիսի բաները խախտում են ընդհանուր, ուրեմն մթնոլորտը, ընդհանուր այդպես հունի մեջ մտած աշխատանքը, այնպես որ սա ուսուցիչների համար մի մեծ, ուրեմն փորձարարական ինչ որ մի բան է, որ տեսնենք ինչպես իրենք կարող են հաղթահարել փառք ու պատիվ ուսուցիչներին, որ օրինակ ես իմ շրջապատում եմ, որքան տեսնում եմ, մարդիկ ցանկանում են ինչ-որ ձև գտնել, ինչ-որ մոտեցումներ, հա, որ ունել գտնել, ինչ կարելի է անել, կյանքը ցույց կտա։ Տիկին Նարչադյան, խոսելով ուսումնական process-ի մասին, կրթության մասին, կխնդրեի անդրադառնայինք նաև ձեր տեսակետը իմանալ, նաև կրթական նոր չափորոշիչների հետ կապված։ Ես գիտեմ, որ դուք բազմիցս ձեր տեսակետը հայտնել եք, նաև մեր ընթերցողների համար կուզենայի կարճ անդրադառնայինք, ինչ վտանգներով է հղի, մասնավորապես մենք գիտենք, որ հայ գրականություն բառից փորձում են հայ բառը հանել, թեև արդեն իսկ կարծես թե իջում են իրենց դիրքերը հաշվի առնելով հասարակական ճնշումը, պատմությունից են որոշակի դրվագներ դուրս մնում, հա, եւ կենսաբանություն առարկայի մեջ կան բավականին մեծ, այսպես ասած, խնդիրներ, մենք ունենք հյուր, ով խոսում էր, որ օրինակ կենսաբանություն առարկան, որը դպրոցում անցնում են 7-րդ դասարանից, այնտեղ երեխաները պետք է սովորեն, թե ինչ բան է ապահովիչը, ինչպես դրանից պետք է օգտվեն, իսկ մենք գիտենք, որ 7-րդ դասարանում մոտավորապես 12-13 տարեկան երեխաներն են եւ այդ ժամանակահատվածում երեխաների մոտ այդ սեռական զարգացվածության այսպես process-ն է ընթանում։ Սա ինչ հետևանքներ կարող է ունենալ, եթե այս չափորոշիչները այս իրավիճակում կյանքի կոչվեն եւ ներդրվեն դպրոցական ծրագրում։ Էլ չեմ խոսում հայրաքելական եկեղեցու պատմությունը դպրոցական առարկաներից դուրս մղելու, թեև պատճառաբանում են, որ ոչ թե դուրս են մղում, այլ հայոց պատմությանն են միացնում։ Այդ ձեր մտահոգությունը, ձեր տեսակետը։ Մենք ապրում ենք բավականին վտանգավոր ժամանակներում, կապված ազգային արժեքների պահպանման հետ։ Գիտեք, դեռ ինչ ասեմ, մի 20-30 տարի առաջ ինչ-որ մղձավանջի մեջ անգամ մեր մտքով չէր կարող անցնել, որ օրինակ ասենք դպրոցներում հայ ժողովրդի պատմություն առարկայի հեղինակները պիտի լինեն մարդիկ, ովքեր այդ հարցերը քննարկում են, ընդհանուր հայտարարի են գալիս, ում հետ, թուրքերի հետ, այսինքն մեր պատմության համար մեկ կեղծարարների հետ։ Այսինքն մենք ապրում ենք մի ցակ ոչ միայն վտանգավոր, այլև անսպասելի վտանգավոր ժամանակներում։ Եվ կրթությունը շատ խոցելի է, որովհետև կրթական համակարգում փոփոխությունները, դրանք ամենահեռահար, հեռուն միտված փոփոխություններն են, այսինքն մենք աշխատում ենք ապագայի հետ, ոչ միայն ներկայի, այլև ապագայի հետ ենք աշխատում։ Եվ որևէ մեկին թող չթվա, որ եթե կրթության ասպարեզում այսօր մենք խեղաթյուրումներ թույլ տանք, այդ խայծը կուլ տանք, ինչ-որ սկսենք ինքներս մեզ խաբել, հավատալ, ուրեմն ինչ-որ մարդկանց թույլ այսպես փաստարկներին, մենք վաղը կանգնելու ենք լրջագույն վտանգի առաջ, ոչ միայն երեխաների, ուրեմն կրթության, որակի, ընդհանրապես կրթվածության խնդրի կապակցությամբ, այլև ես կասեի նույնիսկ մեր երեխաների ինքնության, նույնիսկ հոգեկան առողջության հետ կապված։ Տեսեք, ես հավատում եմ մասնագետներին, ես հավատում եմ լավագույն մասնագետներին, և երևի մեզանում գույություն ունեցող
ամենա այսպես խոցելի բաներից մեկը, որ տարիներ շարունակ եղել է, այսօր առավել եւս, դա ուրեմն պրոֆեսիոնալիզմը չհարգելն է մի տեսակ։ Երբեմն մենք խոսում ենք բաների մասին, լսում ես մարդիկ սկսում են դատողություններ անել բաների մասին, որոնցից մեղմ ասած ընդհանրապես գլուխ չեն հանում, շատ հեռու են։ Եկեք լսենք լուրջ պրոֆեսիոնալ մարդկանց, երբ կրթական չափորոշիչների կապակցությամբ ես լսում եմ լուրջ պրոֆեսիոնալ մարդկանց լրջագույն պրոֆեսիոնալ վերլուծությունը, ես որևէ հիմք չունեմ չհավատալու, օրինակ ասենք, մեր առաջնակարգ պատմաբաններին, մեր առաջնակարգ գրականագետներին, լեզվաբաններին, հայագետներին, կեսաբանության, հա, բնագավառի ներկայացուցիչներին, ես որևէ հիմք չունեմ նրանց չհավատալու, որտեղ նրանք պրոֆեսիոնալ մարդ եկել, եւ նույնիսկ ինքդ դու քո պրոֆեսիայի դիրքերից երբ նայում ես, տեսնում ես, որ այստեղ մի հատ ընդհանուր կարմիր թելի նման գնում է աղավաղման գիծը, աղավաղել երեխաների ինքնությունը, աղավաղել երեխաների ուրեմն հոգեսեռական զարգացման բնականոն ընթացքը, սա է թիրախավորված, եւ ընդհանրապես երեխաները, ես ասել եմ եւ շարունակում եմ կրկնել, այս ուրեմն մեր ժամանակներում, այս նոր ժամանակներում, այսպես ասած, երեխաները թիրախավորված են սեռական դաստիարակության հետ կապված։ Գիտեք ինչ, ախր չի կարելի այդքան թերարժեք լինել, համարել, որ այն, ինչ արևմուտքից է գալիս, ինչ առաջադիմական է, եւ մենք հետադեմ ենք։ Սա շատ ցավալի մեր թերարժեկության դրսևորումներն են, իսկ այսօր այն մարդիկ, ում ձեռքին ուրեմն լծակներն են, երկրի կառավարման, կրթության կառավարման լծակները, ցավոք սրտի այլ արժեքների կրողներ են իրենք։ Իրենք արդեն այստեղ չեն հոգեբանորեն, իրենք այնտեղ են, միտեղ, նույն արևմուտքում, որից արևմուտքը արդեն հրաժարվում է, հրաժարվում է, որովհետև ուն է տվել այդ խայծը, բայց այսօր տեսնում է, թե ինչի առաջ է ինքը կանգնում, ինքը կանգնած է մեծագույն սպառնալիքների առաջ, եւ հիմա արևմուտքը ստափվում է եւ այսպես հետ քայլ է կատարում, ուզում է հրաժարվել այն ամենից, ինչ հիմա բերում են եւ մտցնում են մեր ուրեմն կրթական համակարգ, մեր կյանք առասարա, այդ առաջադիմականի փետուրներով մի տեսակ զարդարված, այդ գունագեղ, հա, գույնզգույն փետուրներով մենք պիտի, ուրեմն գիտեք, այսպես արժանապատիվ մոտեցում իսկապես ունենանք, մի հատ փորձենք հասկանալ, որն է արժեքը, որն է հակաարժեքը, սեռական կրթություն, շատ լավ, գիտեք ինչ, որևէ մեկին եթե թվում է, որ սեռականության նկատմամբ մեզ մոտ այսպես ինչ-որ բացարձակ անգրագետ, ինչ-որ մի վիճակ է, եւ ահա ինչ-որ էմիսարներ, հա, ինչ-որ գույնզգույն էմիսարներ պիտի գան, մտնեն մեր կյանքը, մեր երեխաների կյանքը, եւ սկսեն կրթել, իրենք չարաչար սխալվում են, մեր ազգը այսպես շատ ներողություն, հա, միաբջիջների նման կիսվելով չի բազմացել, ուրեմն այդ տիպի հարցերը ավանդաբար որոշակիորեն, ուրեմն փոխանցվում է երեխաներին, ծնողներն են պատասխանում երեխաների հարցերին, ես դեմ չեմ, որ դպրոցում որոշակի առարկաների շրջանակներում նույնպես խելամիտ ձևով, ուրեմն առանց այդ սեռականության, չգիտեմ ինչ ցցուն թեմաներ շոշափելու, հանգիստ կարելի է շատ արժանապատիվ, շատ գիտականորեն, ուրեմն գիտական հիմքի վրա դրված երեխաներին մատչելի ձևով այդ ամենը ներկայացնել, ինչպես մենք բողոք չբարձրացնենք, եթե մանկապարտեզներում մտցնում են գրքեր, որը նայում ես եւ ուղղակի սարսափում ես, թե սա ով է գրել, ինչ նպատակով է գրել, ուղղակի ուզում ես ասել հեռում էր երեխաներից, ինչպես կարելի է սեռական բռնությունից երեխաներին ապահովագրելու, ահա կարծեք այդ բարի նպատակով, այո, բերել եւ երեխաներին ուրեմն ինչ որ սեռականության, սեռական կյանքի վերաբերյալ, այդ գրքերում այնպիսի ինֆորմացիաներ ենք ստանում, որ կարծես մեծ պատանիները, մեծահասակները անգամ դրա մասին ըստեղության չգիտեն։ Գիտեք ինչ, բաներ կան, որ մարդիկ այդպես չի, որ կյանքը շատ բան է սովորեցնում, բերել այդպես գրեհիկ ձևով մտցնել այդ թեմաները երեխաների կյանք, այն էլ բացարձակապես հաշվի չառնելով տարիքային առանձնահատկությունները երեխաների, գիտեք հոգեսեռական զարգացման փուլեր կան,
հոգեսերական, հոգեսոցիալական, ուրեմն զարգացման փուլեր գոյություն ունեն։ Գիտությունը վաղուց, ուրեմն դա նկարագրել է, ապացուցել է, թե որ տարիքում երեխայի հոգեսերական զարգացումը ինչ յուրահատկություններ ունի, ինչ նշբերանքներ ունի։ Հասկանում եք, եթե ես մասնագիտական ինչ-որ մանրամասների մեջ մտնեմ, փաստորեն բերում են մարդու հոգեսերական զարգացման ամենավերջին փուլի, այսպես ասած, գենիտալային փուլի, այսինքն հասուն սեռականության փուլի ինչ որ մանրամասներ բերում են, մտցնում են երեխայի կյանք, ով դեռ այդ փուլում չի հոգեսերական զարգացման այդ փուլից դեռևս շատ հեռու է, ըստ էության այդ իմաստով երեխան անմեղ է սեռականորեն։ Մենք բերում ենք իրեն արհեստական ձևով, մի տեսակ փորձում ենք դարձնել մեծ խեղաթյուրելով մանկությունը։ Ուրեմն կան հիվանդություններ նկարագրված իրենց դասի չունեցող հիվանդությունների դասակարգումների մեջ, որոնք հենց առաջանում են մարդու մոտ հոգեսերական ոլորտի խախտումների հետ կապված։ Երբ մանուկ հասակում երեխաների հոգեսերական զարգացման բնականոն ընթացքի մեջ ինչ-որ կոպիտ միջամտություններ են տեղի ունենում, եթե մենք թույլ տանք այդ միջամտությունները, ուրեմն այս սերունդը երեխաների կմեծանա, հոգեսերական, այնպիսի ուրեմն խախտումներ ու շեղումներ ունենալով, որոնք այսօրվա բոլոր հիվանդությունների համաշխարհային դասակարգումներում ունեն իրենց տեղը, ունեն իրենց անունը և ֆիքսված են որպես հիվանդություններ։ Տիկին Նալչադյան, դուք ազգային արժեքների պաշտպանության նախաձեռնության համակարգող խմբի անդամ եք, վերջերս հանդիպում եք ունեցել կաթողիկոսի հետ նախաձեռնության համակարգող խումբը, հա։ Ես գիտեմ, որ նաև օրենքին նախագիծ եք մշակել նախաձեռնությունը, հա։ Կխնդրեի համառոտ ներկայացնեիք նախաձեռնության ծրագիրը, առաքելությունը և օրենքին նախագիծը, որը որ մշակել եք, հա, նախաձեռնող խմբի հետ միասին։ Եթե դուք նկատել եք, նախաձեռնող խմբի անդամները մարդիկ են, ովքեր անհատապես միշտ ձայն են բարձրացրել, ոչ միայն հիմա, միշտ։ Եթե ինչ-որ մի բան մենք տեսել ենք, որ մեր ազգային արժեքներին հարիր չէ, խախտվում է, երբ մենք տեսել ենք, որ մեր լեզուն է աղավաղվել, երբ մենք տեսել ենք, որ էկրանից աղբ է լցվել մեր տները, միշտ, ուրեմն սրանք մարդիկ են, ովքեր միշտ պայքարել են և այսօր, այս պայմաններում բախվելով այս ամենի հետ, որ այսքան գրեհիկ ու կոպիտ ձևով արդեն առանց այսպես քողարկումների մտնում է մեր կյանք, ահա մենք մի տեսակ շատ բնական ձևով կարծեք թե միավորվեցինք և մենք հասկացանք, որ գիտեք ինչքան ուզում է մտավորականությունը, մասնագետները, մեր քաղաքացիները, հա, յուրաքանչյուր ոք, ով խնդիր է տեսնում այս ամենում, ինչ կատարվում է, եթե առանձին մենք ձայն ենք բարձրացնում, ըստ էության այդ ձայնը կարող է հնչել ձայն բարբարոանապատի։ Պետք է ուրեմն մեր ազգային արժեքները, որոնք այսօր ուղիղ պետք է լինել ուղղակի չտեսնելու համար, որ ոտնահարվում են ամեն քայլափոխի, մենք ամեն քայլափոխի վիրավորված ենք որպես հայ մարդ, մենք հասկացանք, որ պետք է այս ամենը օրենքով ուղղակի պաշտպանված լինի։ Եթե օրենքով պաշտպանված լինի, արդեն մենք լրիվ մեկ այլ որակի ուրեմն կյանք կմտնենք այս իմաստով։ Այսինքն մենք չենք սկսի այսպես պայքարել, տարապել, վիճաբանել, բանավիճել, ասենք այս արժեքի համար, այն արժեքի համար, չէ, կա օրենք։ Եթե որևէ մեկի մտքով անցնի դիպչել, ուրեմն մեր ազգային այդ հիմնարար արժեքներին, մեր ինքնության այդ սյուներին, ինքը օրենքով պիտի պատասխան կրի։ Եվ մենք հանգիստ կնստնենք մեր գրասեղանների մոտ, մեր ուրեմն անկյուններում մեր գործը կանենք։ Ես ուզում եմ նաև շեշտել, որ մենք բազմիցս շեշտել ենք այս հանգամանքը, մեր ուրեմն նպատակները բացարձակապես քաղաքական չեն։ Մենք չենք ձգտում իշխանության, մենք ինչ-որ բաներ, չգիտեմ, այդ կարգի մտքեր չունենք, գիտեք, քաղաքականության մեջ ներգրավված մարդիկ բնական ձևով իրենք ուրեմն իշխանության էլ կարող են ձգտել, պայքարել հանուն իշխանության, բայց որպեսզի ինչ-որ մի բանը իշխես, այդ ինչ-որ բանը պիտի գոյություն ունենա, մենք այդ գոյությունն է թիրախը, մենք ուզում ենք ապրել, մենք ուզում ենք, որ մեր ազգային ինքնատիպությամբ մեր պետությունը գոյություն ունենա, հետո թող գան արժանավոր
իշխող մարդիկ եւ իշխան կառավարեն, բայց պետք է պահպանել ինքնապահպանման հարցի առաջ ենք մենք կանգնած։ Ահա է մեր հիմնական նպատակը, այս ուրեմն գույության գրավականները պահպանել օրենքով եւ մշակված այ օրենքի նախագիծ առաջնակարգ բարձրակարգ իրավաբաններ են ուրեմն դա մշակել եթե նկատել եք տարբեր ասպարեզների մարդիկ են ներգրավված ամեն մեկը յուրովի մեր հայացքը հայացքով կարծեք այսպես մի հատ նայում ենք այդ օրենքը նայում ենք ուրեմն երևույթներին եւ մենք դրամադրված ենք շատ ուրեմն սկզբունքային է մեր դրամադրվածությունը մենք շարունակելու ենք մեր աշխարհը աշխատանքները չնայած մենք հասկանում ենք որ մենք հայտնվելու ենք Տիրախում կարծում եմ արդեն հայտնվել ենք արդեն նաև հայտնվել ենք Տիրախում մենք իմանալու ենք մտել ուրեմն այս գործի մեջ գիտեք նույնիսկ այսպես անհետություն է Հայաստանի ներսում զբաղվել քո ազգային պետական արժեքների պահպանման հարցով եւ հասկանալ որ դու Տիրախավորվելու ես այստեղ արդեն աբսուրդ կա մենք ուզում ենք այս անհետետությունը հաղթահարել, որ մենք մեր երկրի ներսում ստիպված չլինենք այդպիսի հարցերով զբաղվել, գուցե դրսում հասկանալի է, հա, դրսի հետ, արտաքին թշնամու հետ, բայց ինչ հիմա մենք ներքին պայքար ենք մղում եւ ուրեմն դատելով այն դրամադրություններից, որոնք կան մեր նախաձեռնության հետ կապված, ուսուտ մարդկանց հետ շփումներից, նաեւ ընդհանրապես, հա, այսպես երբ նայում ես, մենք տեսնում ենք, որ բացասականը, կասկածը, այդ թիրախավորումը շատ չնչին է։ Չնչին է, մարդիկ հիմնականում համակրանքով են վերաբերվում մեր նախաձեռնության այդ գաղափարին։ Տիկին Նալչայդյան, այդուք շատ իրավացիորեն նշեցիք, որ մենք մի կողմից պայքարում ենք արտաքին թշնամու դեմ, մի կողմից ներքին թշնամիների, հա, այսպես բանակ է ստեղծվել սևերի, սպիտակների, հների, նորերի եւ փոխանակ այս 2.5 տարվա ընթացքում այդ, այսպես ասած, բաժանումը հին, նոր, սև, սպիտակ, չգիտեմ, նախկին, ներկա, հա, այդ բաժանումը քիչ-քիչ, այսպես ասած, մարվեր այդ օջախը, կարծես թե նոր թափ է սկսում առնել, ինչերը նախկին են, եթե անգամ նախկին իշխանության ներկայացուցիչ որևէ առողջ քննադատություն է իրականացնում, փոխանակ առողջ քննադատությանը առողջ կերպ արձագանքեն, սկսում են առհասարակ քննադատությունից դուրս խոսում են անձնապես թիրախավորելու մասին, չգիտեմ, հա, այդ ապելությունը, ներքին թշնամությունը հայ-հայի նկատմամբ, ինչից է գալիս, երբ սկսվեց այդ ապելությունը եւ ինչպես այդ ատելության, այդպես ատելությունը կարողանանք մարսել եւ չդառնալ դիմացինի նման։ Եթե դուք ուզում եք քայքայել, ոչնչացնել որևէ համակարգ, մտցրեք համակարգի ներսում այդ տարանջատումները, այդ հնագույն իմաստնությունը, հա, բաժանիր, որ դիրես։ Այսինքն ինչ որ մեկին, չգիտեմ, օվկիանոսից այն կողմ, պետական, վերպետական, հարկավոր է մեզ բաժանել եւ տիրել։ Եվ կստացվի Տիկին Նալչայդյան։ Գիտեք ինչ, արդեն ինչ որ չափով ստացվել է։ Ինչ որ չափով ստացվել է, որովհետեւ տարիներ շարունակ ուրեմն այդ գործը այսպես սողացող ձևով իրականացվել է եւ եկավ մի պահ, երբ ահա այդ քաղաքացիական զորքերը ուրեմն հիբրիդային պատերազմի տեսության մեջ կա այդպիսի հասկացություն։ Քաղաքացիական զորքեր, երբ տվյալ երկրի ներսում դու ստեղծում ես այսպես մի ցանց, մի կոնտինգենտ, բավականին լուրջ, որը արդեն նույնիսկ սխոսկել է ինչ-որ չափով կառավարման համակարգ, եւ ահա այդ քաղաքացիական զորքերը օգտագործելով դու ներսից գրավում ես երկիրը։ Այդ տեսեք այն անհետետություն, այն աբսուրդը, որի մասին ես ասում եի, որ մենք մեր ներսում, գիտեք, դրամաբանության բոլոր օրենքներին դեմ է երկիրը, ազգային պետությունը իր ներսում պայքարում, ուրեմն մարդիկ սկսում են պայքարել ազգային արժեքների համար եւ իրենք դառնում են թիրախ այդ քաղաքացիական զորքերի համար։ Սա նշանակում է, որ մենք արդեն այդ ուրեմն ճանապարհին տանուլ տված մի քայլ ունենք,
հիմա մեզ մեր գործը շատ ավելի դժվար է, քան թե եթե մենք թույլ չտայինք, որ դա տեղի ունենար, բայց մենք ունենք այն, ինչ ունենք, եւ այդ տարանջատումը, բաժանումը, քաոսային իրավիճակը, այս կորոնավիրուսային շատ անհասկանալի, իր ետևում շատ այսպես հարցականներ ունեցող, որ ամբողջ աշխարհին է արդեն վերաբերում, այսինքն մենք պետք է հասկանանք, որ ամբողջ աշխարհի հետ ինչ-որ մի բան կատարվում է, եւ մենք լինելով այդ աշխարհի մի մասնիկը, այս ուրեմն ժամանակներում հայտնվեցինք պետականորեն բավականին թույլատված վիճակում, որովհետև մեր ներսում այսպիսի վիճակ է, մեզ բաժանում են, համախմբելու փոխարեն մեզ բաժանում են։ Այդ տեսեք մեր նախաձեռնությունը, նաև ես համոզված եմ, որ ունի ևս մեկ, այսպես ասենք, արտիֆակտ իրենից բխող, հա, որ սա համախմբող մի բան է, երկար ժամանակ այսպես ձայներ չէ բարձրացվում ավելի կոնստրուկտիվ ուժերի կողմից, որ պետք է համախմբվել, այսպես չի կարելի, բայց կարծեք թե քաղաքական ուժերը ինչ որ պատճառներով չեն կարողանում համախմբվել, ինչ որ փորձեր արվում են, կարծեք թե գնում եք այս ճանապարհին կանգ է առնում, մենք հույս ունենք, որ ահա ազգային արժեքը մի բան է, որը շատ-շատ երին կմիավորի, ես նորից եմ կրկնում, կմիավորի ոչ թե դեպի այսպես իշխանության հասնելու, այսպիսի ուրեմն կարիերիստական երազանքներ իրականացնելու համար, այլ ուղղակի մեզ կմիավորի, որպեսզի մեր համակարգը, մեր ազգային համակարգը չխարխլվի, գոյություն ունենանք, որոշակիորեն հաջողվել է այդ ուժերին հասնել որոշակի նպատակների, մեր պայքարը հիմա ավելի բարդ պայքար է, բայց մեր ժողովուրդը նաև շատ զգայուն է այս արժեքների նկատմամբ, եւ ես մեծ հույս ունեմ, որ համախմբում տեղի կունենա, ահա այսպիսի ուրեմն գաղափարների շուրջ։ Տիկին Նալչադյան, այ ամբիցիաներն են խանգարում, որպեսզի քաղաքական ուժերը ևս համախմբվեն, դուք շատ ճիշտ նշեցիք, խոսում են, տեսեք, մենք համախմբվելու են, կան որոշակի խնդիրներ, բոլորը այդ խնդիրները բարձրաձայնում են, բայց երբ գալիս է համախմբվելու պահը, անգամ կոալիցիաները, ստորագրությունները չեն խանգարում, որպեսզի նրանք առանձին գնան, սա ինչի մասին է խոսում, արդյոք քաղաքական ուժերը ամբիցիաները ավելի վեր են դասում հանրային շահից։ Տեսեք, ընդհանրապես ես նորմալ եմ համարում, որ քաղաքական ուժերը այսպես իրենք իրենցով են ավելի բնական մտնել ինչ-որ պայքարի մեջ, հիմա մեր իրավիճակը շատ յուրահատուկ է, եւ քաղաքական ուժերի մոտիվացիաներին մի տեսակ դեմ է, կարծեք քաղաքական ուժերը պետք է իրար հետ մրցակցեն, պայքարեն, տեսնեն ով ինչի անում, ով ինչ ծրագիր, մենք հիմա քաղաքական ուժերի առաջ դնում ենք հարց, որ իրենց համար այսպես բնական չի, անբնական հարց են, քաղաքական ուժեր միացեք, մի տեսակ դա կարծեք անհասկանալի, հետո մենք չպետք է մոռանանք, որ զուտ մարդկային առումով առհասարակ քաղաքականության մեջ մտնում են մարդիկ, ովքեր այսպես նվաճման բարձր ձգտում ունեցող մարդիկ են, այո, անձնային հաղթանակների ձգտող մարդիկ են, քաղաքական հոգեբանության մեջ, քաղաքական պայքարի մեջ, պայքարը նույնիսկ անհատների մեջ, այսպես են կոչում, գլադիատորների պայքար է դա, հիմա ինչ անենք գլադիատորներին, ասենք եկեք մի պայքարենք, եկեք միացենք, սա իրեն մի տեսակ սկզբունքային, հա, ի սկզբանե ինչ որ մի բան ենք ասում, որին իրենք միտված չեն, իրենց համար նորից եմ կրկնում, մի տեսակ անբնական է, գուցե նաև դրա համար ամբիցիաներ անպայման կխանգարեն, այդ գլադիատորները ամեն մեկ ամբիցիա ունի, նույնիսկ ահա այս արժեքների շուրջ շատ հնարավոր է, որ իրենք համախմբվեն միայն այն դեպքում, երբ արդեն կործանումը այդ պատուհանից էլ նայում ես, կոտանումը տեսնում ես, հա, արդեն հիմա մի տեսակ այսպես դեռ սողացող է, մարդիկ լիարժեք չեն կարողանում, բայց արդյոք այդ պայն այդ համախմբում ինչ որ կերպ կարող է, կարող են շատ ուշացած լինել այդ համախմբումը, այս իմաստով ես մի տեսակ մեկնաբանություն ունեմ, ինձ համար ունեմ մեկնաբանություն, թե ինչու նույնիսկ լավագույն մղումներից ելնելով ուզում են համախմբվել, բայց ախր ո՞նց համախմբվեն, իրենք քաղաքական են, հասկանում եք, և այստեղ պիտի օգնության գա ապա քաղաքականը, զուտ արժեքայինը, և մեր նախաձեռնությունը նաև այս նպատակն ունի՝ պահպանվել։
Տիկին Նարչյան, վերջում կուզենայի մի քաղաքական հարց եւս տալ, կապված վարչապետ Նիկոլ Փաշինյանի կտրուկ նվազող վարկանիշի հետ կապված տարբեր սոցհարցումների արդյունքում, օրինակ պարոն Փաշինյանի վարկանիշը 17.2% է։ Այ ինձ հետաքրքիր է, որպես հոգեբան, ձեր դիտարկումը ինչպես կարող է 80% ձայն հավաքած անձը քաղաքական գործիչը միանգամից նրա վարկանիշը իջնի այդքան։ Հոգեբանորեն ինչ կատարվեց այդ մարդու հետ, առհասարակ հասարակությունը սթափվեց, ինչ պատահեց։ Իսկ ինչու պիտի չընկներ, եթե վարչապետը արդեն այդ աթոռին բազմելուց անմիջապես հետո մի տեսակ կարծեք ուրիշ մարդ դարձավ։ Այդ դրա մասն եմ խոսում, հոգեբանական ինչ փոփոխություններ ենթարկվեց, թե դա կեղծ էր, այն սիրում եմ ձեզ, հպարտանում եմ ձեզանով, դա մի անգամից փոխվեց, բոլորդ պետք է ենթարկվեք, չգիտեմ։ Մարդիկ երբ լծվել էին հրապարակները, երբ անօրինական քայլեր էին կատարում, փողոց էին փակում, չգիտեմ, մարդը մեքենայով գնում է, ասում է հիվանդի եմ տանում կամ հիվանդի մոտ եմ գնում, մեկ էլ տեսնում ես փակում են ճանապարհ, ասում են չէ, չպիտի գնաս, դու ուղղակի մտածում ես ի՞նչ անմարդկային վիճակ է։ Այսինքն տեսեք, մարդիկ այնպիսի մի հոգեվիճակում էին, այնքան հավատում էին իրեն ճշմարտությանը, այնքան իրենց թվում էր իրեն կարևոր գործ են անում, և այս հավատում լցված և կուրք էին սարքել այն մարդուն, ով հարտակից խոսում էր, ընդ որում այդ մարդը որոշակի արդեն նախապատրաստական աշխատանք կատարել էր ատելությունը գեներացնելու իմաստով, իշխանություններին, այն ժամանակ գործող իշխանությունների նկատմամբ ատելությունը գեներացնելով, և ես ուրեմն շատ լուրջ պրետենզիաներ ունեմ նախկին իշխանությունների նկատմամբ, որ գիտեք ինչ, եթե ձեզ զրպարտում են, դուք ինչու չեք հերքում, տեսեք, չեն կարողանում ապացուցել, հա, ինչ որ բաներ։ Ես շատ հեռու եմ այն մտքից, որ նախկին իշխանություններ ինչ որ հրեշտակներ էին, ուրեմն չկար այն ամենը, ինչի մասին խոսվում է, բայց գիտեք, եթե այդպես ուրճացված ձևով, եթե ձեզ ուրեմն զրպարտում են, ձեզ գող են ասում, ձեզ ավազակ են ասում, ինչ որ բաներ են ասում, հա, շատ կոնկրետ, որով ինչով է զբաղված եւ այլն, դուք ինչու չեք հերքում, և ընդհանրապես նախորդ իշխանությունների այդ գարշապարը եղել է այն Ահիլեսյան, այդ խոցելի այդ տեղը, որ իրենք հումանիտար խնդիրները մեղմասած չեն հասկացել, այն ծուղակը, որի մեջ այսօր հայտնվել է Հայաստանը, սա հումանիտար ծուղակ է, տնտեսությունը զարգացնելի վայրն եւ այլն, սա հասկանալի է, հա, սա կարծեք բոլորի համար ակնհայտ է, բայց այն հումանիտար աղետը, որը սողալով գալիս էր, նույն այդ սորոսական խմբերը, նույն այդ հասարակական կազմակերպությունները, չէ՞ որ այս գրքույկները, որոնք ուզում են մցնել այսօր արդեն դպրոց, արդեն օրենքի ուժով, շատ ու շատ այդպիսի բաներ արդեն ուրեմն այն ժամանակ ինչ հուրանկյուններում եղել են, հրատարակվել են, ինչու մենք ուշադրություն չենք դարձրել, ինչու հարց չի առաջացել, էս ինչ է կատարվում, կամ ինչու չկային են մասնագետները, որոնք մի հատ կհասկանային համաշխարհային պրոցեսները, և կասեին, որ ահա սա ինչ-որ մի հատ շատ վտանգավոր մի բան է նախապատրաստվում։ Հիմա ուրեմն Փաշինյանի վարկանիշը չի կարող անկում չունենալ, որովհետև մարդը անում է բաներ, որոնց մասին հարտակից ինքը չի խոսել, ինքը չի ասել, որ ինքը, օրինակ ասենք, հատուկ հովանավորության պիտի արժանացնի, օրինակ ասենք, համասեռամոլներին, իրենց սեռը փոխած մարդիկ, որ դրանք ինչ-որ արտոնյալ դասի մարդիկ պիտի լինեն, ինքը չի ասել, որ գիտեք ինչ, ռազմահայրենասիրական դաստիարակությունը առաջին բանն է լինելու, որ մենք դուրս ենք շպրտելու հենց որ գանք, ինքը չի ասել, որ ուրեմն մարդիկ վատ են ապրում, որովհետև աղքատությունը իրենց գլուխներում է, հա, որ իրենք թամբալներ են, որ մեկը հիշես, որ մեկը հիշես, այս ամենը մարդկանց կամաց-կամաց վիրավորում է, կամաց-կամաց սթափեցնում է մարդկանց, և մարդիկ հասկանում են, որ այո, իրենք խաբված են, սա շատ դժվար է ընդունելը,
ինչ-որ մարդիկ մի քիչ ավելի հեշտ են ընդունում, մի քիչ ինչ-որ մարդիկ ավելի դժվար, բայց այսօր արդեն ես տեսնում եմ, այսպես որակ է փոխվում, եւ այն նույն մարդիկ, ովքեր ատամներով պաշտպանում էին, ասում էին Փաշինյանը լավն է, թիմն է վատը, հազար ու մի պատճառաբանություն եւ այլն, հիմա ուրեմն լավագույն դեպքում լռում են, կամ ինչ-որելի որոշակի տարօրինակ մտքեր են արտահայտում, ասում են ինչ ուզում ելնի կարևորը, որ Սերժը չէ։ Գիտեք, սա քաղաքական մանկամտություն է, ուղղակի քաղաքական մանկամտություն։ Ես ոչ թե ուզում եմ իդեալականացնել անցյալը, բայց նաև ուզում եմ տեսնել այն դրականը, որը եղել է։ Ես ուզում եմ ռեալ մենք նայենք այն ամենին, ինչի մեջ մենք հայտնվել ենք, բավական է ինքնախապեյությամբ զբաղվել, բացենք մեր աչքերը, որովհետև շատ լուրջ վտանգներ, այսպես դամոկլյան մի սուր չէ, մի քանի սուր մեր գլխին հիմա կախված է։ Շնորհակալ ենք Շատիկին Նարչելյան բազմաշերտ հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի հոգեբան Կայնե Նարչելյանը։